Երաշտեն TV-ի եթերում արմդերևն ամփոփում է օրվա կարևոր իրադարձությունների զարգացումը, բարև ձեզ։ Հայաստանի անվտանգության խորհրդի գլխավորի վարչապետը ազգային ժողովը հաստատել է մի շարք աղմկահարույց նախագծեր։ Խորհրդարանը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ այսօր ընդունել է անվտանգության խորհրդի կազմավորման եւ գործունեության մասին օրենքի նախագիծը։ Դեմ է քվեարկել միայն ելքխմբակցությունը։ Նախագծի համաձայն անվտանգության խորհրդը պետական մարմին է, որը գլխավորում է վարչապետը։ Անվտանգության խորհրդի անդամներն են վարչապետը, առաջին փոխվարչապետը, փոխվարչապետները, անվտանգության խորհրդի քարտուղարը, պաշտպանության նախարարը, արտաքին գործերի նախարարը, ազգային անվտանգության ծառայության տնօրենը, ոստիկանության պետը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Միաժամանակ խորհրդարանը հաստատել է նաև կառավարության կառուցվածքային փոփոխությունների մասին նախագիծը, դեմ են քվեարկել ծառուկյան և ելքխմբակցությունները։ Համաձայն նախագծի Հայաստանի կառավարությունը կազմված կլինի վարչապետից, առաջին փոխվարչապետից, երկու փոխվարչապետներից և 17 նախարարից, ներկայիս 18-ի փոխարեն նոր կառավարության կազմում տեղ չի գտնի միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարարությունը։ Ինչու է Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը ճնշում գործադրում Սերժ Սարգսյանի վրա և արդյոք նա չի ցանկանում դառնալ վարչապետ։ Ազգային ժողովի Հանրապետական խմբակցության պատգամավոր Գալուս Սահակյանը բացառում է, որ ՀՀԿ-ում որևէ մեկը կճնշի որևէ մեկին։ Այս մասին այսօր ազգային ժողովում լրագրողների զրույցում պատասխանելով այն հարցին, թե եթե Սերժ Սարգսյանը չի ցանկանում դառնալ վարչապետ, ինչու է կուսակցությունը ճնշում գործադրում նրա վրա։ Գալուս Սահակյանը նշել է, որ Սերժ Սարգսյանի հայտարարությունը քաղաքական էր, իսկ Սարգսյանը միակն է, որ Հայաստանի հզորագույն քաղաքական ուժի լիդերն է, որ մասնակցել է Արցախյան պատերազմին եւ արտաքին քաղաքականությանը եւ կկարողանա այդ գործն առաջ տանել։ Ես չեմ կարծում, որ Սերժ Սարգսյանը դժժել է իր խոսքը, խնդիրը քաղաքական պետք է նայել, դա քաղաքական հայտարարություն էր, ասել է Սահակյանը, չհամաձայնելով, որ միայն մեկ թեկնած ունենալը ՀՀԿ-ի ձախողումն է։ Նշենք, որ տևական ժամանակ է հանրապետական տարբեր գործիչներ իրենց հարցազրույցներում հայտարարում են, որ Սերժ Սարգսյանն ամփոխայինել է եւ որ հենց նա պետք է լինի Հայաստանի հաջորդ վարչապետ։ Սպանություն Գավառում դին հայտնաբերվել է աղբանոցում։ Մարտի 7-ին Գավառ քաղաքի աղբանոցում հայտնաբերվել է ոստիկանության Գավառի բաժնի կողմից որպես անհետ կորած, որոնվող 1963 թվականին ծնված հայրապետ Հերգնյանի դիակը։ Հիշեցնենք, որ մարտի 4-ին ոստիկանության Գավառի բաժնում մի կնոջից հաղորդում էր ստացվել, որ նույն օրը ժամը 15:00-ի սահմաններում ամուսինը 1963 թվականին ծնված հայրապետ Հերգնյանը դուրս է եկել Գավառի շուկայի տարածքից տուն վերադառնալու եւ անհետ կորել է։ Ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողների եւ նախաքննական մի աշխատակիցների փոխգործակցության օպերատիվ հետախուզական աշխատանքների արդյունքում պարզվել է, որ սպանություն է կատարվել։ Ըստ նախնական տեղեկությունների հայրապետ Հերգնյանին սպանել եւ դիակը աղբանոցում թաքցրել է Գավառ քաղաքի բնակիչ 1969 թվականին ծնված Միշաման, որն էլ նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով բերման է ենթարկվել ոստիկանություն։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, Միշաման վերպակալված է, կատարվում է նախաքննություն։ Կողմենք վիարկելու Սերժ Սարգսյանին և դրա համար Ծառուկյանը 3 պատճառ ունի, օրվա մամուլի անդրադարձից։ Ժամանակ թերթը գրում է Ծառուկյան Դաշինքը Սերժ Սարգսյանի կողմից նախագահի թեկնածու առաջադրված Արմեն Սարգսյանին կողմ քվեարկելուց հետո չհրապարակված որոշում ունի կողմ քվեարկել նաև վարչապետի թեկնածու Սերժ Սարգսյանին։ Նման որոշման համար Ծառուկյան Դաշինքի ղեկավար Գագիկ Ծառուկյանը ունի առնվազն 3 պատճառ։ Ծառուկյանը Սերժ Սարգսյանի առաջարկով աջակցել է Արմեն Սարգսյանին և հիմա չի կարող անձամբ Սերժ Սարգսյանի թեկնածությանը դեմ քվեարկել։ Գագիկ Ծառուկյանը երախտապարտ է Սերժ Սարգսյանին իր քաղաքական ռեաբիլիտացիայի համար և կողմ քվեարկելու վարձահատույց է լինելու դրա համար։ Բացի այդ, Ծառուկյանը մտավախություն ունի, որ եթե անգամ ինքը որոշի, որ իր ղեկավարած Դաշինքը պետք է դեմ քվեարկի վարչապետի թեկնածու Սերժ Սարգսյանին, ապա Դաշինքի ոչ բոլոր պատգամավորները կկատարեն այդ որոշումը, մանավանդ որի տարբերություն նախագահի ընտրության, որը գաղտներ, վարչապետի ընտրությունը անվանական է, գրում է ժամանակ օրաթերթը։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացման ԱՄԴՄ կայքի միջոցով, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, տաղավարում աշխատեց Փայլակ Վարդյանը։